Normal e ամեն ինչ։ Դու պատկերացնում ես հիմա ես ինչ վիճակում եմ։ Տեսնում եմ։ Գրիգորյան ինձ հետ է տանովա խոսում։ Հեն էլ իր աղջկա մասին։ Որ երբեք ինքը նման տանովի մեջ չի խոսացել։ Գիտես ինչ վատ եմ զգում ինձ։ Հասկանում եմ, որ ջան։ Հիմա ես ոնց եմ Գրիգորյանի աչքերի մեջ նայելու։ Ախր դու ես մեղավոր, դրա համար ասում եի արի խոսենք այդ մասին։ Տեսնենք ինչ ա լինելու, ինչի համար է ձեր հարաբերությունները տենց։ Դրա համար էլ սրան հասավ։ Հա, տենց էլ չասեցիր այսօր Նարեի մոտ ինչի էր գնացել։ Ես Նարեի մոտ չէի գնացել, ես ուրիշ գործ ունեի։ Էլի ճիշտ չես ասում։ Արս, ես ասում Նարեի մոտ չէի գնացել, չես հավատում։ Ես Նարեի կորցացել ու ուրիշ գործ ունեի։ Այսինքն։ Հա, միան երկար ուրիշ պատմություն կա, ես քեզ հետո կպատմեմ։ Լավ դե, դրամատուրգությունը մի քիչ գիտես, որ ախպերես ես։ Դե պատմեմ դնամ, ինչ էր եղել այսօր։ Հա։ Հիմա կդրամադրվեմ ու կզանգեմ Արտուրին։ Անմենակ թե հանգիստ կխոսես հետ։ Ուհու, հա։ Կվերսես տոպրակները միջով զանգեմ։ Հա, իհարկե։ Անու շատ լարված ես, տենց պետք չի։ Մեկ-մեկ ոնց որ քիչ տպավորություն թողես։ Ուհու։ Կզանգեմ, կասեմ, որ պետք է հանդիպենք։ Կգա կասեմ, որ արդեն պատրաստ եմ, կարող ենք շուտ նշանվել։ Իրեն լավ չէ, բամ դուրս չեկա, որ արդեն պատմեցի մնացած։ Հասկանալ ես մի բարքեր։ Ալո։ Բարև իմ սեր։ Բարև։ Ոնց ես։ Լավ, ինչ կա։ Ես քեզ շատ կարևոր բան ունեմ ասելու, կարող ենք հանդիպել։ Հիմա չես զբաղվածում։ Բայց շատ կարևոր բան ունեմ ասելու։ Հասկացա, բայց եթե ասում եմ հիմա զբաղված եմ, նշանակում ուրեմն հետո կզանգեմ։ Արտուր։ Կզանգեմ։ Հանգիստ ջան, մենակ հանգիստ, ամեն ինչ շատ լավ, արի միտեղ նստենք խոսենք։ Ես հիմա կլաց եմ արդեն։ Արի, արի գնանք։ Նարեկարաս հանգստանաս։ Չի կարա եմ հետ սենց բան լինի։ Մտացում էի, որ կգաս մեզ մոտ միասին։ Չէ, դա չեմ։ Բայց ինչի այ պարլա։ Դա ես տեղ ինձ ավելի լավ եմ սկում։ Ուզում եմ ստեղ մնամ։ Ախր։ Բայց էլ չի նշանակում, որ մենք չենք հանդիպի։ Մենք տեսնենք, երբ ուզենք։ Ուղղակի առաջ եմ ստեղ մնամ, մինչև տեսնենք ինչ ա լինում։ Ճանապարհին դու ես։ Պաստորեն դու Լուսինեն ես։ Ըստի։ Նարեի քույրիկն ես։ Շատ ուրախ եմ։ Ես էլ։ Թեյ կխմես։ Չէ, մենք Սաշի հետ պատրաստում ենք դուրս գալ։ Հա։ Թեյը խմեք նոր, այդպես չխմեց թեյը։ Չէ։ Շատ վատ ասնվում, Սաշա ասեմ։ Շատ վատ։ Հա, նորմալ է սա։ Հա, Անիտան էր։ Ասում ես, բանալիները տվեցիր տենց ու… Հա, բանալիները տվեցի գինեց։ Ինձ էլ ասում է, հետո կտեսնում ենք։ Չի։
Ինչի՞, ինչի։ Մի բան մտածած կնեն։ Արդպես ամեն դեպքում չարժի ուշ ժամի Նարայի մոտ գնալ, չէ՞։ Այո։ Բայց ես գնացել էի Նարայի մոտ, որ հասկանա ինչա եղել, ինչա նեղացել, ինչի հա տենց իրան պահում։ Թամեն ուզում էի պարզեի, որ քո մեղադրանքներին պատասխան ունենայի, Արսեն։ Ես քեզ չեմ մեղադրում, Արտուր։ Ուղղակի ճիշտն ասա, ինչ որ ասում ես, լավ։ Ինչ ճիշտ ասես։ Ճիշտ է, ճիշտ։ Հա, ինչ ճիշտի մասին ես խոսում։ Ես ամեն ինչն էլ ճիշտ եմ ասում։ Դեմքի տարտահայտությունից երևում է, որ չես հավատում։ Կասես, ես ինչ անեմ, որից հավատակ, հա։ Ճիշտ, Արտուր, ճիշտ է։ Սկսվեց բարոյադարձիլակչական աշխատանքները։ Այսինք։ Բարե, ո՞նց ես։ Ես լավ եմ, դու ո՞նց ես։ Նորմալ, նոր ես եկել։ Չէ, դուրս եմ գալիս։ Աղջիկները տանը չեն։ Լուսինը նոր եկավ, Նարեն իր սենյակում է, իսկ ես, ինչպես տեսնում ես, նստած քեզ էի սպասում, դուրս պիտի գամ։ Դե, մի քանի տեղ պիտի մտնեմ։ Ոայ, մոռացել էի, քեզ փող պիտի տամ, չէ։ Այո, այո, գնամ, որ խանութները չփակվեն։ Գնամ, բերե։ Մենք կվերադարձնենք։ Շնորհակալ եմ։ Մի անհանգստացիր, լավ։ Ինչ է եղել, Արմինե, ինչ որ բան է պատահել։ Եթե անհանգստանում ես, ասեմ ես քեզ, մենք այդ փողը շատ շուտ կվերադարձնենք։ Ասում եմ, այդ գումարը մենք շատ շուտ կվերադարձնենք։ Չես խոսում։ Ուղղակի ինձ թվում է զարդատուպի մեջ եմ դրել գումար, բայց հիմա չկա։ Ուզում եմ հիշեմ, որտեղ եմ դրել։ Ինչ ես ասում։ Ցրված եմ դարձել վերջերս։ Դե, այսքան բան է կատարվում քեզ հետ, պետք է ցրված լինես։ Արմինե, հավաքիր քեզ, հավաքիր։ Երիտասարդ կինես, այդպես չի կարելի։ Բանը։ Լավ, ես գնամ։ Ինչ արել, մա։ Բանը։ Չէ։ Ոչ, չի արել։ Երբ պետք է ոնց են աղջիկները։ Ամբողջ ճանապարհին չխոսեցինք, ոչ մի բառ, զայրացած եմ, տեսնում եմ, որ զայրացած եմ, եթե ինքն էլ է նկատել, որ ինչ-որ բան է կատարվում, ուրեմն իրոք կատարվում, լավ, բայց ինչ, ախր Արտուրին հազար տարի է ճանաչում եմ, հնարավոր չի, որ ինքը ինձանից ինչ-որ բան թաքցնի։ Խոսել ես Ալեքսանդրի հետ։ Լուսինեին դու նա ճանապարհել, հիմա գնում անկերների հետ հանդիպան։ Ուշ կգա։ Չէ։ Արսեն, ոչինչ չունես ասելու։ Հասկանում եմ, ինչ եք ասում։ Եվ պարոն Գրիգորյան, ոչ մի բան չկա։ Ես հույս ունեմ, որ իրոք չկա։ Ինձ դուր չի գալիս այդ լարվածությունը, Արսեն։ Բոլորովին դուրս չի գալիս։ Ամբողջ օրը սպասել եմ, որ գաս, հիմա էլ եկել ես, բայց ոնց որ ուրիշ տեղ լինես։ Կներես։ Ինչ-որ բան ա եղել։ Չէ։ Վստահ ես։
Aha, vստա եմ, ուղղակի ծրված եմ։ Դե հիմա ասա ինչ ա եղել, ասում իր կարևոր բան ունեմ խոսելու։ Ասա թե շուտ։ Ասա, որ սիրում ես ինձ։ Նորից նույն պատմությունը շատ եմ սիրում։ Ես արդեն ունեմ զգեստ ու կոշիկ, ամեն ինչ պատրաստ է։ Այսինքն։ Դե կարող ենք ավելի շուտ նշանվել։ Արդ, չես լսում ինչ եմ ասում։ Ես արդեն պատրաստ եմ, կարող ենք ավելի շուտ նշանվել։ Շատ լավ է, ուրախ եմ։ Դե, երբ ենք նշանվում։ Երբ որ կուզես։ Դու ասա, կարող ենք օրինակ կիրակի օրը։ Ուրեմն կիրակի օրը։ Ուհ, շատ լավ է, ուրեմն կիրակի։